Դավիթ Գրիգորյանն իր աշխատանքային առաջին քայլերն արել է հարազատ դարձած Էրեբունի թաղամասում։ Լավ կրթության, մարդկային, մասնագիտական բարձր որակների ու նվիրվածության շնորհիվ կարողացել է տարիներ անց հանրության շրջանում մեծ հարգանք ու համակրանք վայելել։ Վերջին տարիներին նա զբաղեցնում էր Էրեբունի վարչական շրջանի ղեկավարի պաշտոնը։ Վերջին 3 տասնամյակների ընթացքում բազմաթիվ պաշտոններ զբաղեցրած Դավիթ Գրիգորյանն անթույլատրելի է համարում ըստ համակրանքի ու հարմարանքի աշխատանքի ընդունվելը։ Նրա կարծիքով, չնայած բոլոր գայթակղություններին, մարդը չպետք է ընդունի աշխատանքային որևէ առաջարկ, եթե ինքը չի տիրապետում դրան անկախ դրա աստիճանից։ 2000 թվականից արդեն մինչև մոտ 2012 թվականը աշխատել եմ բարձրագույն պաշտոնների, հարկային ծառայությունում, հետո պետական եկամուտների կոմիտեյում, ընթացքում ես աշխատել եմ նաև հարկային ծառայության, օպերատիվ ծառայությունում, եղել եմ տարբեր բաժինների պետ, տարբեր շրջաններում, ռեգիոնալ բաժնի պետ, գրեթե Երևան քաղաքի 80% շրջաններում աշխատել եմ, նաև մարզերում ևս աշխատել եմ, կամ օպերատիվ ծառայությունում, կամ հարկային ծառայությունում։ Հետո 2012 թվականից նաև մաքսային ծառայությունում աշխատել, հարկային ծառայության, օպերատիվ վարչության, մարզային ծառայության պետ աշխատած ժամանակ Արարատի եւ Արմավիրի մարզի պետն եմ եղել միանգամից։ Այդ ժամանակ ստացել եմ ամենաբարձր կոչումը, որտեղ արդեն երբ որ օպերատիվ ծառայության եք անցնում, են կոչումների կարգերը դառնում են հատուկ կոչումներ, այսինքն մոտ կարելի ասել զինվորական կոչումներ կամ օպերատիվ ծառայության կոչումներ։ Առաջինը մայորի կոչում եմ ստացել։ Դրանից հետո, երբ որ աշխատում էի վարչության պետի տեղակալ համակարգման, ստացել եմ փոխգնդապետի կոչում եւ հարկային ծառայության գնդապետի կոչում եմ ստացել։ Այդ ժամանակ Շենգավիթի հարկային զեկուցության պետի պաշտոնում էի աշխատում։ Այսօր էլ հարկային ծառայության գնդապետ եմ։ Իսկ մաքսայինում աշխատած ժամանակ, իհարկե շատ կարճ եմ մաքսայինում աշխատել, նաև ունեմ մաքսային ծառայության մայորի կոչում։ Մետրոպոլիտենում աշխատած տարիները եզակի եղան Դավիթ Գրիգորյանի համար։ Նա մոտիկից շփվեց այդ ոլորտի հետ, վերլուծեց ու վերհանեց խիստ կարևոր առաջնային խնդիրներ, որոնց լուծումն առաջնային է Երևանին առանձնակի հմայք տվող այդ կառույցի համար։ 2012-ի վերջում, 13-ի սկզբից, Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը ինձ առաջարկեց, որ ես տեղափոխվեմ Երևանի մետրոպոլիտեն, կարամ ասեմ նաև ինչու համար առաջարկեց, որովհետև Երևանի մետրոպոլիտենը Երևանի քաղաքապետարանի ենթակայության ամենամեծ կառույցներից մեկն է։ Անկեղծ ասած, ես իրեն սկզբում մերժեցի ու պատճառաբանությունը հետևյալն էր, որ ես ուղղակի չեմ կարող գնալ մի ոլորտում աշխատել պատասխանատու պաշտոնի, որից որ ես բացարձակ գաղափար չունեմ։ Իսկ մետրոպոլիտենը ստրատեգիական կարևոր նշանակություն ունեցող օբյեկտ է եւ այնտեղ շատ խիստ մասնագիտական կառույցներ կան իր մեջ, մասնաճյուղերը կոչվում։ Ի վերջո մենք եկանք ընդհանուր հայտարարի, ես չունեմ այդ կոմպլեքսները, որ պաշտոնի բարձր ցածր լինելու հետ կապված, կարևորը եթե ես կարող եմ օգտակար լինել եւ արդյունք ապահովել, որտեղ մետրոպոլիտենը որևէ մեկի սեփականությունը չի։ Ու ես համաձայնվեցի, որ մետրոպոլիտենում ասեմ աշխատանքի տնօրենի տեղակալի պաշտոնում, տնօրենը ունի 4 տեղակալ, որոնք կուրացիա են անում տարբեր մասնաճյուղերի, ես իմ մասնագիտությանը համապատասխան կուրացիա եմ արել ֆինանսատնտեսական մասը մետրոպոլիտենի։ Նրա նախկին գործընկերներն այսօր են հիացմունքով են հիշում Գրիգորյանին, ընդգծելով նրա մատուցած եզակի ծառայություններն ու մարդկային բարձր որակները։ Գրիգորյան Դավիթը մեզ համար մեծ ահագին գործեր արեց, այդ թվում թոշակի հարցով, որ մեր որպես առողջության համար վտանգավոր աշխատանք համարվելով գնում ենք թոշակի ըստ հիմնվա օրենսգրքի։ Բայց քանի որ առողջության համար վտանգավոր էր աշխատանքը, մենք խնդրեցինք Գրիգորյան Դավիթին վերանայել մեր թոշակը, վերանայեցին թոշակը եւ Գրիգորյան Դավիթի ջանքերի շնորհիվ կարողացանք հասնել նրա, որ թոշակը մեր կրկնապատկվեց, այսինքն 2.5 անգամ։
Դավիթ Գրիգորյանի նախաձեռնությամբ Երևանի մետրոպոլիտենի հավաքականի տարածքում կառուցվեց մի շատ կարևորագույն հանգույց՝ գնացքի մեքենավարների կատարելագործման և նոր կադրերի պատրաստման ուսումնավարժական կենտրոնը նորագույն սարքավորումներով։ Նրա նախաձեռնությամբ նաև վերակառուցվեց ավելի շուտ, որը թողնված էր կիսատվիճակում, վերակառուցվեց գնացների փչահարման և լվացման կայանը, որը դա նույնպես շատ կարևոր հանգույց էր։ Գրիգորյան Դավիթը եղել է այն ղեկավարներից, ով կարողացել է շփվել ցանկացած մակարդակի աշխատակցի հետ, ուշադիր լսելով բոլոր հարցերին տվել է համապատասխան լուծում։ Մարդկանց լսելու և առկա խնդիրները լուծելու առումով կարող եմ ասել միակն է եղել, այդպիսի ղեկավար մենք չենք ունեցել։ Իր անմիջական մասնակցությամբ կատարված որպես աշխատանքներ մետրոպոլիտենի վերականգնողական ծրագրերի հետ կապված, Եվրոբանկի, ներդրումային բանկի տարբեր եվրոպական բանկերի հետ կապված բանակցություններ, որի արդյունքում ծնվել են ծրագրեր, այդ ծրագրերի շնորհիվ մետրոպոլիտենը արդեն շուրջ 10 տարի է սկսվել են և այդ ծրագրերը դեռ շարունակվում են մետրոպոլիտենի անվտանգության հետ կապված խնդիրների, որը մետրոպոլիտենի համար այսօր ամենակարևոր հարցերից է։ Այնուամենայնիվ, Գրիգորյանն իր գործունեության ամենակարևոր կետը համարում է Էրեբունիում վարչական ղեկավար լինելը, նախ մանկապատանեկությունն ու դրան հաջորդած երկար ու ձիգ տարիներն այդտեղ անցկացրած լինելով։ Ինչպես ինքն է նշում, Էրեբունին առանձին աշխարհ է, և չնայած բազմաթիվ խնդիրներին, Երևանն այստեղից է սկսվում։ Նա մեկ առ մեկ թվում է համայնքի խնդիրները, որոնք կարևոր են և այսօր էլ ծառացած են։ Դրանցից ամենագլխավորն իհարկե կանաչապատման խնդիրն է։ Մի քանի խոշոր բաներ նշեմ, որ այդ ժամանակ տարի 7-8 ամսվա ընթացքում հասցրել ենք անել։ Ես շեշտ դրել էի կանաչապատման վրա մեր համայնքի, որովհետև ամենակարելի ասել քիչ կանաչապատ տարածքները Երևանի համայնքում են։ Հիմա էլ այդպես։ Իսկ այն ժամանակ մենք ամեն տարի ծառատունկերը կազմակերպում էինք ու իմ համար սկզբունքային էր, որ ծառը պետք է տնկվի այն վայրում, որտեղ արդեն ջուր կա։ Որտեղ շատ ժամանակ շողուի համար տնկում են ծառեր, նկարանում են, հետո չորացավ, չէ՞, ծառերը։ Որոքման համակարգի լուրջ խնդիր կար Էրեբունի համայնքում։ Ես փորձում էի աստիճանաբար լուծել որոշակի հատվածի որոքման խնդիր ու հետո ծառապատել այդ հատվածը։ Ու տենց քանակ չասեմ, բավականին մեզ տարածքի մենք ծառատունք ենք իրականացրել։ Կառուցվել է Էրեբունի համայնքի ամենախոշոր այգիներից մեկը, Էրեբունի թանգարանի համիջապես դիմացը։ Դա ևս իմ համար սկզբունքային էր, որովհետև շատ անմխիթար վիճակում էր գտնվում այդ հատվածը, և ես իմ առաջին նախաձեռնություններից մեկը եղել է այդ հատվածը այգի դարձնել։ Ու խորհրդանշական էր նաև ինքը հանդիսանում է Էրեբունու, կարելի ասել, կենտրոնը, որտեղից մեկնարկվում են Էրեբունու տոնակատարության միջոցառումները։ Էրեբունի համայնքում դեռ խորհրդային տարիներից կար կոչվում էր այն ժամանակ Պիոներ պալատ։ Այդ մշակութային կենտրոնը, կարելի ասել, գրեթե քանդման եզրին էր կանգնած, որովհետև դա երկար տարիներ շարունակ որևէ բան չէր արվում։ Մենք նախաձեռնեցինք նաև կապիտալ վերանորոգումը, այսօր արդեն ներկայանալի տեսքով իր ամբողջ տեխնիկական հագեցվածությամբ, կարելի ասել, Երևանի լավագույն մշակութային կենտրոններից է, ինքը շատ բավականին մեծ է։ Դա ևս մենք ավարտեցինք, մանկապարտեզները, հին կապիտալ վերանորոգումներ ենք ունեցել համայնքում այդ կարճ ժամանակում, ու ընթացիկ ծրագրային աշխատանքները բարձր որակով, մուտքերի վերանորոգումներ, տանիքերի վերանորոգումներ, այգիների, խաղահրապարակների կառուցում, արդեն լոկալ բակային աշխատանքներ։ Իր գործունեության ընթացքում Դավիթ Գրիգորյանը երբեք պակասը չի զգացել շնորհակալանքի ու երախտագիտության խոսքերի։ Դրանցից շատերն այսօր մեդալների, շքանշանների, պատվոգրերի ու շնորհակալագրերի տեսքով պահվում են Գրիգորյանի արխիվում։ Միջազգային անվտանգության ասպարեզոս ակադեմիա հասարակական կազմակերպություն կա, որի մեջ ներառված են Ղարաբաղի պատերազմի վետերանները։ Իրենց կողմից պատվոգիր ընտրված ինձ,
իրենց ևս աջակցություն ցույց տալու համար։ Իրենց կողմից ևս այդ ժամանակ հանձնվել է ինձ իրենց մեդալը, որը կոչվում է Տիգրան Մետի մեդալ։ Գրիգորյանը շարունակում է ապրել իր համայնքի ներկայով ու ապագայի ամենագունեղ երազանքների իրականացման նպատակով։